21 թվականի հունիսյան թարմացման մեջ Adobe XD-ի 41-րդ տարբերակում ավելացվել է ևս մի հատկություն, որը այժմ թույլ է տալիս ստեղծել ներքին ստվերներ։ Եթե մենք օրինակ ունենք այս օբյեկտը, եկեք նրան տանք գույն, այժմ մենք նայենք մեր էֆեկտների վանակում, կարող ենք տեսնել inner shadow հնարավորությունը։ Եվ որ մենք ակտիվացնում ենք inner shadow հնարավորությունը, սեղմելով այս գույնային պալետը բացելով, կարող ենք ընտրել որևէ մի գույն, ստեղծենք որևէ մի ներքին ստվեր, որը դուք այժմ կարող եք տեսնել, եկեք թափանցիկությունը նրա փոքրացնենք, և այն հնարավորություն կտա այժմ ստեղծել այս ներքին ստվերը։ Ինչպես դուք տեսաք, մենք կարող ենք կարգավորել X, Y և Z կոորդինատները այդ ստվերի, և այն հնարավորություն կտա ստանալ գրադիենտային փոփոխություն կամ ներքին ստվեր մեր օբյեկտի համար։ Եթե ընտրելով մեր օբյեկտը մենք այժմ տանք նրան border, ապա բացելով այս border-ի հնարավորությունը մենք կարող ենք տեսնել, որ այնտեղ մենք ունենք inner shadow։ Բայց եթե մենք ցանկանում ենք կիրառել inner shadow-ն նաև stroke-ի վրա, դրա համար մենք պետք է գնանք object, բացենք path, ընտրենք նոր հատկությունները outline stroke, և layer-ներից ընտրելով մեր outline shirt-ը, այժմ կարող ենք ընտրել այս stroke-ը և այստեղից կիրառենք նրա վրա inner shadow-ը։ Բացենք այս վանակը և դուք հիմա տեսնում եք, թե ինչպես մենք կարող ենք կիրառել այդ shadow-ն նաև stroke-ի վրա։ Սա հնարավորություն է իրականացնել ավելի creative design Adobe XD-ում, այն օբյեկտների, shape-երի, text-երի և բարդ օբյեկտների հետ, որոնք մենք օգտագործում ենք մեր design-ում։